Ողջույն, գործարար ալիքի եթերում Mix Marketing-ն է։ Ես Գայանե Դաջունցն եմ։ Մենք Mix Marketing-ի շրջանակներում խոսում ենք, քննարկում ենք մարքեթինգի, բիզնեսի, կրթության եւ սպառողական վարքագծի խաչմերուկում տեղի ունեցող ամենահետաքրքիր եւ իրական իրադարձությունները։ Այսօր հյուրընկալել եմ Հայաստանի Պետական տնտեսագիտական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Արև Մանուկյանին։ Նշեմ, որ Արևը նաեւ այս համալսարանի մարքեթինգի ֆակուլտետում նաեւ դասախոսում է։ Արև, ողջույն։ Ողջույն Գայանե ջան, շնորհակալ եմ հրավերի համար, միշտ հաճելի է ձեզ հետ զրուցելը։ Նմանապես ես էլ շատ ուրախ եմ տեսնելու տաղավարում, կարծում եմ շատ հետաքրքիր զրույց կունենանք, քանի որ այն թեման մարքեթինգ եւ կրթություն, որը որ առանձնացրել եմ, ավելի քան ակտուալ է այս ժամանակահատվածում, հնչել են բոլոր վերջին զանգերը դպրոցներում, շատ այսպես անցումային փուլ է ուսանողների, սովորողների համար եւ կցանկանամ քննարկենք, խոսենք մարքեթինգի դերի մասին կրթական ոլորտում, ինչպես նաև ուսանողների վարքագծի, վերաբերմունքի եւ արժեքային ընկալումների մասին։ Սկսենք, եթե խոսենք ընդհանրապես մարքեթինգից եւ կրթությունից, ինչպես եք պատկերացնում այս երկու ոլորտների համադրումը։ Իրականում մարքեթինգը այն ամենահետաքրքիր ոլորտներից մեկն է, ու նաև դասավանդելով այս ֆակուլտետում սովորող երեխեքին կարող եմ ասել, որ այստեղ կրթությունը շատ ավելի նորարարական է, թեկուզ նյութերի առումով, որովհետև դրանք պարբերաբար ենթարկվում են փոփոխության ու նորության, բացի դրանից նաև դասավանդման մեթոդներն են հետաքրքիր, իսկ եթե ընդհանուր խոսենք ուսանողների հետաքրքրվածությունից, կոնկրետ մեր բուհի օրինակով, որովհետև մենք տնտեսագիտական համալսարանը հանդիսանում է տնտեսագիտության ոլորտում կրթություն տվող մայրբուհը, մեր բուհի օրինակով 2020 թվականից սկսած ի համեմատություն 2024-ի վերջնական տվյալների աճել է մոտավորապես 60%-ով հետաքրքրությունը կոնկրետ մարքեթինգի ֆակուլտետի հետ կապված, ու մենք ամեն տարի տեսնում ենք, որ ավելի ու ավելի շատ դիմորդներ են դիմում հենց մարքեթինգի ֆակուլտետ, ու հետաքրքիր տենդենց կա, առաջներում օրինակ 2017 թվական, 18 թվական, երբ որ արդեն ես էի ընդունվում, շատ ավելի քիչ էին տղաները, այս պահին ավելի շատ տենդենց կա նաև, որ տղաներն են գալիս այս ոլորտ։ Բալանսը, սկսել է տալ, թեև ընդհանուր կրթական համակարգում եթե նայենք, ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհում մոտավորապես 2/3 բարձրագույն կրթական հաստատություններում աղջիկներ են ինքական սեռի ներկայացուցիչներ։ Այո, կա այդպիսի տենդենց, ես էլ եմ նկատել, իդեպ նույնը մեր ոլորտում աշխատանքի դիմելու մասին է ցուցանիշների, նույնիսկ այն աշխատանքները, որոնք կարճաժամկետ են կամ հարմար են, հարմարավետ են ավելի ուսանողներին, մեզ հիմնականում դիմում են հենց իգական սեռի ներկայացուցիչները, հետաքրքիր փաստ է դա։ Ամեն դեպքում ձեր կարծիքով բուհերն արդյոք գիտակցում են իրենց որպես կրթական պրոդուկտ ապրանք մատուցողների դերակատարումը, թե ոչ, թե ամեն դեպքում բուհը իր տեղում է, յուրաքանչյուր սովորող ինքը պետք է որոշում կայացնի, պետք է գնա այնտեղ, թե ոչ, թե ամեն դեպքում բուհն էլ պետք է քայլեր կոնկրետ կիրառի։ Իմ կուր կարծիքը այն է, որ ցանկացած բուհ նախ եւ առաջ տալիս է կրթական միջավայր, ու այդ կրթական միջավայրը չի վերաբերվում միայն դասավանդման process-ին, նյութերի տրամադրմանը եւ այլն։ Այդ ամբողջը վերաբերվում է ակադեմիական միջավայր ստեղծելուն, ուսանողներին տարաբնույթ հնարավորություններ տալուն։ Ու այդ հնարավորությունները ոչ միայն ուսումնառությանն են վերաբերվում են արտագնա ուսումնառությանը, վերաբերվում են արտալսարանական դասընթացներին, հարակից մասնագիտությունների ուսումնասիրմանը, վերաբերվում են նաեւ այս դարում շատ արդիական soft skill-երի զարգացմանը, նաև բուհի դերը շատ մեծ է գործատուների հետ կապման առումով, բուհը պիտի լինի հենց առաջին կապող օղակը ուսանողի եւ գործատուի։ Ես եւ մեր բուհի օրինակով առավելապես եւ մյուս բուհերին կողքից հետևելով տեսնում եմ, որ բուհերը կարելի ասել հետևում են այս փիլիսոփայությանը ու ձեռնարկում են քայլեր, որ չդառնան պարզապես ակադեմիական միջավայր։
Իսկ կոնկրետ ՀՊՏՀ-ն, հա, ինչ մարքեթինգային քայլեր է արվում ուսանողների ներգրավման, ճանաչելիության կամ հեղինակության բարձրացման համար։ Մեր քայլերը իրականում բազմաթիվ են, դրանք երևի թե կարելի է բաժանել 3 մասի, հաշվի առնելով մեր թիրախները, առաջինը ուսանողությունը, ովքեր այս պահին են մեզ մոտ սովորում, մյուս հատվածը երևի թե արդեն արտաքին միջավայրը, գործատուները, գործընկերները եւ այլն։ Եվ երրորդը իհարկե դիմորդները, քանի որ այսօր մենք ընդունելությունից ենք խոսում, ավելի շատ այդ կողմով խորանը։ Մեր արդեն 4-5 տարվա ընդունելության բարձր շեմերը եւ դիմորդների մեծ թվականակը իրականում հենց այդպես պատահական չէ։ Խոսելով կոնկրետ մեր բուհի իրականացրած մարքեթինգային քայլերի մասին, իհարկե իրականացնում ենք տեղեկատվական բազմաթիվ այցեր, օրինակ մենք ունենք բաց դռների օրեր ու ամեն ամիս ունենք ֆիքսված օր, որի ընթացքում մոտավորապես 200 ուսանող ամեն անգամ գալիս է, ծանոթանում է մեր բուհի 6 ֆակուլտետներին, ծանոթանում է ուսանողական կյանքին, անում ենք շրջայցեր եւ այլն։ Սա բակալավր դիմողների համար նախորդ տարվանից նաև նախաձեռնել ենք մագիստրատուրայի ուսումնառության ընթացքում մագիստրատուրայի միայն ուսումը շարունակող ուսանողների համար հանդիպումներ։ Այս բացերն ընդհանրապես մի միջոցառում է։ Մենք ունենք նաև ամեն սեզոնի քեմփեր, որոնց ընթացքում սահմանափակ թվովերի դիմորդներ գալիս են եւ իրենց մի քանի օր անցկացնում են համալսարանում։ Մենք ելի ունենք պիլոտային այլ ծրագրեր դիմորդների համար, որոնց ցանկանում ենք մեծ քանակով տեղեկատվություն հայտնել ու առհասարակ ծանոթացնել, թե ինչ է նշանակում լինել իսկական ժողեցի։ Դե բացի դրանից նաև շատ մեծ արշավներ ենք անընդհատաբար իրականացնում սոցիալական մեդիաներում եւ մեր ուսանողական խորհրդի էջերով եւ համալսարանի տարբեր բաժինների էջերով եւ մեր դիմորդների համար հատուկ նախատեսված էջերով այդպես փորձում ենք տեղեկատվության մակարդակը բարձր պահել, որովհետեւ ըստ իս ամենակարևորը դիմորդի համար առավելագույն շատ եւ ճշգրիտ տեղեկատվություն ստանալն է բուհի ընտրության, մինչեւ բուհի ընտրությանը հասնելը։ Արև, իսկ հո կարծիքով բուհի բրենդը պետք է ձևավորվի ներքին որակից, թե արտաքին փաթեթավորումից։ Այ շատ հետաքրքիր հարց, իրականում երկուսը միասին, որովհետև բրենդինգում որ մենք երեխեքին սովորացնում ենք, միշտ ասում ենք, որ բրենդինգի առաջին տարը ոչ թե լոգոն է, ձայնն է, չգիտեմ, սլոգանն է, այլ այն առաքելությունն է, որը բրենդը կրում է։ Ու իրականում, եթե ներսից որակը չլինի, եթե մարդիկ աշխատող ինչ-որ հաստատությունում չհասկանան, թե միասին ուր են գնում, ինչ առաքելություն ունեն, ապա դրսի փաթեթավորումը ուղղակի կկրի 1-2 տարվա այդպես փուչիկային կենսունակությունը շատ կարճաժամկետ եւ կարճատև կլինի։ Այո։ Իսկ ինչ է կարծում, ապագա ուսանողները հիմնականում ինչի վրա են հիմնվում մասնագիտություն ընտրելիս։ Առաջին հերթին կարծում եմ իրենց սեփական կարողությունների վրա են հիմնվում, երկրորդը հետաքրքրությունների, իսկ եթե խոսում ենք այն ամենից ինչը դուրս է իրենց կարողություններից, բուհի իմիջի վրա են հիմնվում։ Եթե խոսում ենք օտարերկրյա ուսանողներից, օրինակ հիմնվում են տարբեր համաշխարհային ռենքինգներում կոնկրետ բուհի զբաղեցրած դիրքից։ Ուսանողների համար նաև շատ կարևոր է ուսանողական կյանքի առկայությունը։ Մեր բուհի պարագայում օրինակ այդպես է։ Մինչև մենք այս տարի նախաձեռնել ենք իրականացնել հարցում դիմորդների շրջանում, բարձելու համար, թե կոնկրետ որ կետերն են, որ իրենց գրավել են հենց մեր բուհը ընտրելու հարցում։ Հետագայում արդեն ձեր հետ կկիսվենք այդ սիրով ինձ էլ շատ հետաքրքիր կլինի։ Երևի թե այդքանը ու իհարկե դե ավանդույթի ուժով կան մասնագիտություններ, որոնք օրինակ ծնողներից լսելով, որ միշտ ասում են լավ կլինի այստեղ գնաս, օրինակ այդպիսի մասնագիտություններից իրավաբանականն է, ու այս տարվա հետաքրքիր տենդենսներից մեկը թոփինգ մասնագիտությունների մեջ առաջինը ընդհանուր բժշկության ֆակուլտետն է մեր բժշկական համալսարանում, մենք ունենք նաև թոփինգում
ԵՊՀ-ի իրավագիտությունը, ինչպես նշեցի, եւ մյուս 3 տեղերում մեր տնտեսագիտական համալսարանի մասնագիտություններն են։ Տակրքիր է։ Իսկ սոցիալական մեդիայի դերը, հա, կարծում եմ այսօր սոցիալական մեդիան անմասն է բոլոր ոլորտներից, այդ թվում նաև կրթությունից դուք էլ նշեցիք, որ ակտիվություն է համալսարանը ցուցաբերում սոցիալական մեդիայում, վիզուալ մարքեթինգային հարթակները բուհերի ընկալման հարցում այսօր ինչպես են ընկալվում եւ ինչ կարեւորություն են ապահովում։ Լինելով մարքեթինգի մասնագետ կասեմ, որ չափազանց կարևոր է վիզուալը, առհասարակ օնլայն տիրույթում լավ ներկայանալը։ Դա միայն երևի թե իմ խոսքի ապացույցը կլինի այն, որ ել ավելի շատ ներկայացվածություն եմ տեսնում տարբեր բուհերի մասով, տարբեր սոցիալական կայքերում, սկսած LinkedIn-ից մինչև Facebook, Instagram, ունեն նաև YouTube-յան էջեր, այս մասով ես տեսնում եմ, որ շատ մեծ աշխատանք է արվում ու իրականում դրա կարևորությունը հենց հաշվի առնելով, թե որ սերունդն է մեր թիրախը, Z սերունդը կամ դրանից հետո եկող սերունդը միգուցե մի քանի տարի հետո լինի, այս պարագայում սոցիալական մեդիան երևի թե չեմ վախենա այդ բառից առանցքային դեր ունի։ Իսկ կարող ենք ասել արդյոք, որ որոշ մասնագիտություններ արհեստականորեն թրենդային են դարձել մարքեթինգի միջոցով, այսինքն եթե մենք դիտարկում ենք, որ մարքեթինգը ներխուժած է, հա, բոլոր ոլորտները, այդ թվում նաև կրթություն, չի կարող, հա, անմասն մնալ, ինչքան էլ դրական ազդեցություն ունենա, կարող է նաև բացասաբար ինչ-որ կերպ ազդել եւ արհեստականորեն թրենդեր մտնել այս ոլորտում։ Ինչ եք կարծում, կա նման բան թե ոչ։ Այսինքն, որ մարքեթինգը ինչ-որ այլ մասնագիտությունների պարագայում թրենդներ է մտցրել, կարծում այս արհեստական թրենդներ մտցնելը միշտ է եղել ու ինչպես ասի սովորույթի ուժով շարունակում է մնալ, թեկուզ հենց բերանացի մարքեթինգի միջոցով, ավանդական մարքեթինգի միջոցով ինձ խորհուրդ են տվել գալ տնտեսագիտական համալսարան, իմ մեծ սերունդը կամ մեկ այլ մարդու խորհուրդ են տվել գնալ ԵՊՀ եւ այլն եւ այլն։ Այս պարագայում կարծում եմ, հա, միշտ կա, բայց օրինակ ես կոնկրետ մեր բուհի մասով կասեմ, աշխարհի թրենդ է որ տնտեսագիտության եւ գործարար վարչարարության մասնագիտությունները ամբողջ աշխարհում ել ավելի ու ավելի են սկսում ավելի շատ դիմորդներ են սկսում ներգրավել հենց այս մասնագիտություններով։ Ես հիշում եմ, որ իմ ընդունելության տարիներին դա բավականին ժամանակահատված է արդեն անցել, ավելի քան 15 տարի, այն ժամանակ, երբ որ մենք ընդունվում էինք ինչ-որ բուհ, արդեն իսկ եթե որոշում էր կայացվել հստակ ինչ-որ ֆակուլտետ գնալ, շատ նույնիսկ դեպքեր էլ չեմ հիշում, որ ընթացքում ինչ-որ մեկը փոշմաներ, փոխեր իր ֆակուլտետը, իսկապես չեմ հիշում, որովհետև ոնց որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ չէին հավանում մասնագիտությունը կամ ինչ-որ այլ հանգամանքների բերումով էին հայտնվել այդ ֆակուլտետում, նրանք ուղղակի իներցիայով ավարտում էին համալսարանը եւ վերջ հետագա գործունեությունը կլիներ այդ մասնագիտության շրջանակներում թե ոչ դա էլ այդքան էական չի այսօր ես կարծում եմ որ տենդենսները փոխվել է եւ այսօրվա ուսանողները ավելի շատ ինֆորմացիայի հնարավորություն ունեն թե մասնագիտություն ընտրելու համար թե նաեւ մասնագիտական կողմնորոշման առարկան որը որ արդեն կան դպրոցներում միգուցե դա եւս օգնում է եւ նրանք ավելի գիտակցված են գնում կոնկրետ մասնագիտության հետևից։ Ինչ է կարծում, փոխվել են ուսման նկատմամբ մոտեցումները վերջին տարիներին, բացի դրանից, հա, բացի մասնագիտություն ընտրելու այդ հանգամանքից։ Կարծում եմ փոխվել են, ու համաձայն եմ ձեզ հետ, հա, երևի թե ուսանողները ավելի խստապահանջ են ու ավելի համարձակ են հենց տեկուս մասնագիտությունները կեսից փոխելու մասով ու հետաքրքիր տենդենս ենք նաև նկատում, քանի որ 8 տարի է ինչ լսում եմ ուսանողների պահանջները ու նաև առաջարկությունները բարելավման
ուղղված առաջարկությունները, եթե առաջ օրինակ մեզ ասում էին կուզեինք, որ լսարանները ավելի հարմար լինեն, կուզեինք օրինակ, որ օդորակիչ լիներ եւ այլն, տարիների ընթացքում տեսանք, որ կարծես թե ուսանողների պահանջները այլ են։ Օրինակ այս տարի անում էինք ֆոկուս խմբային հարցում ու տեսանք, որ ուսանողները ասում են շատ լավ կլիներ, որ օրինակ այս կոնկրետ դասապրոցեսը այլ կերպ իրականացվեր, այլ մեթոդներով իրականացվեր, այլ նյութեր տրամադրվեին։ Լավ կլիներ, որ այս ֆակուլտետում անցնեինք նաև SS սարարկաները։ Բովանդակային ավելի գնացել փոփոխությունները եւ պահանջները։ Շատ ողջունելի, գովելի ու ես տեսնում եմ, որ գնալով ուսանողների թվի մեջ ավելի են շատանում ուսանողները, ովքեր ավելի պահանջատեր են դառնում, ավելի պահանջատեր են դառնում իրենց կրթության որակի հանդեպ, չեն վախենում բարձրաձայնել, եթե ինչ-որ բան իրենց չի գոհացնում, չեն վախենում կրթության մասին իրենց տեսակետները հայտնել ու այդ միանշանակ լավ տենդենս է, միանշանակ։ Իսկ դա ինչով է պայմանավորված ըստ ձեզ, ինչն է ավելի մեծ ինֆորմացիա են իրենք ստանում, թե ընտանիքի պահանջներն են, թե աշխատաշուկայի պահանջներն են։ Կարծում եմ ավելի համարձակ են դառնում ուսանողները, բացի դրանից միայն մեր բուհի օրինակ տեսնելով ուսանողները պարզապես տեսնում են, որ մեկ այլ ուսանողի պահանջ, քանի որ տեղ է հասել, ուրեմն իրենց պահանջն էլ տեղ կհասնի ու քանի որ իրենք տեսնում են անդադար փոփոխություններ դեպի լավը, հասկանում են, որ դրանց մեջ նաև իրենց ձայնը կարող է լսելի լինի։ Ու բնականաբար գործատուներն էլ շատ մեծ դեր ունեն։ Օրինակ անցյալ տարի մենք իրականացրինք գործատուների հետ հարցում հասկանալու համար, օրինակ մեր բուհը ավարտած ուսանողներից իրենց գոհունակությունը։ Պատկերը հետևյալն էր, թեև մեր ուսանողներից շատ գոհ էին ակադեմիական կրթության, ակադեմիական գիտելիքների մասով, բայց նշում էին, որ կան օրինակ soft skill-եր, որոնք ունեն բարելավման կարիք, ու այս մասով մեզ շատ կարևոր ազդակ էր, թե մենք որ կողմի վրա կարող ենք աշխատել, որ կողմի վրա պիտի շեշտադրումը դնենք։ Իսկ պրակտիկ եւ տեսական գիտելիքների մասին ինչ կասեք, կա փոփոխություններ այս ոլորտում, որովհետեւ ես հիշում եմ, որ դա մշտապես գործատուների այդ դժգոհության պահանջն էր, որ նոր ավարտած ուսանողը տիրապետելով տեսական կարևոր գիտելիքներին, ոչ մեկ դրա կարևորությունը կասկածի տակ չի դնում, այնուամենայնիվ մեծ բաց ունի պրակտիկ դաշտում աշխատելու, խոսքը բնավ աշխատանքային փորձի մասին չէ, այլ հենց պրակտիկ գործնականում աշխատանքային հմտությունների, ոչ միայն soft skill-երի մասին է խոսքը, այլ նաև hard skill-երի, ինչ որ փոփոխություններ կան այս վերջին տարիներին։ Ես կարծում եմ կան, որպեսզի կարծիքս հենց այդպես օդում չմնա, մեր բուհի մասով ասեմ, որ այս պահին մեր բուհում բակալավրի եւ մագիստրատուրայի կրթաձևերում սովորողների 75%-ից ավելին աշխատում է իր մասնագիտությամբ, ու կարծում եմ դրանից ավելի խոսուն տվյալ չի կարող լինել, հա, այն մասով, որ գործնականն ու տեսականը համապատասխանում են, ու իհարկե ես կարծում եմ, որ գործնականի ու տեսականի անհամապատասխանությունը կարող է առաջանալ միայն դասավանդման մեթոդների ընտրության մասով, օրինակ եթե դասախոսը կյանքում չի աշխատել իր ոլորտում, շատ դժվար կլինի իրեն տեսական գիտելիքներից զատ նաև գործնականը տալ։ Ու բացի դրանից դասախոսներն էլ պիտի անընդհատաբար վերապատրաստվեն ու կիրառեն այնպիսի մեթոդներ, որոնք ի վերջո ուսանողներին ինչ-որ պատկերացում կտան, հետագայում եթե իրենք աշխատեն, ինչպես է լինելու ընդհանուր գործընթացները։ Առաջ մի վատ կարծիք կար, հա, որ սովորում են դիպլոմի համար եւ այլն, այսօր այդ մոտիվացիաները փոխվել է, որն է առաջնահերթը ձեզ, եթե ունեք էլի ինչ որ հետազոտության տվյալներ, հետաքրքիր է, դա մասնագիտությունն է, կապերն է, աշխատանքն է, դիպլոմն է, թե ուղղակի ուսանողական կյանքի այդ գրավչությունն է, որ գալիս են բարձրագույն ուսումնական հաստատություն։ Ցավոք չեմ կարող ասել, որ լիովին ուսանողները 100%-ով հասկանում են, թե ինչ է իրենց պետք ուսումնառությունից կամ 100%-ով գալիս են, որպեսզի իդեալական մասնագետ դուրս գան արդեն բուհից։ Իրականում մոտիվացիաները տարբեր են ու
ինչպես ասում են, բուհական կրթությունը միայն ակադեմիական գիտելիքների մասին չի, ուսանողական միջավայրի մասին է ու սոցիումում ընդգրկվելու մասին է։ Այս առումով ուսանողներ կան, որ իհարկե ընտրությունը իրենց բուհի ընտրությունը կատարում են նաև ուսանողական միջավայրով, այն հնարավորություններով ու այն կապերով, որ կարող է համալսարանը տա։ Ուսանողներ կան իհարկե, որ էլի գալիս են դիպլոմի համար, դա կարծում միշտ եղել է ու միշտ լինելու է։ Դրա դեմ պայքարը մի քիչ շատ արմատական քայլեր է էլի իմ պատկերացմամբ ներառում։ Կան ուսանողներ իհարկե, որ գալիս են միմիայն ուսումնառության համար եւ չեն օգտվում համալսարանի տված բազմաթիվ հնարավորություններից, բայց կան նաեւ նրանք, որ օգտվում են պարզապես ամեն ինչից ու վերջնարդյունքում հենց իրենց մոտ է, որ օրինակ soft skill-երի մասով մենք ոչ մի խնդիր չենք ունենում։ Նորից կամ այս ներկա ժամանակահատվածին նախկինում ազդեցությունը մասնագիտական ընտրության, ծնողներ, դասախոսը, հասակակիցների իրար մեջ մրցակցությունը այսօր նաև մի օղակ է ավելացել, ես կարծում եմ ինֆլուենսերներն էլ մեծ ազդեցություն ունեն կոնկրետ սովորողների վրա մասնագիտություն ընտրելու, կարող են համենայն դեպս ունենալ։ Ինչ եք կարծում, կա այդ ազդեցությունը ինչ որ կերպ մասնագիտություն ընտրելու, թե դեռևս ընտանիքն է ամենակարևորը, այսպես օղակը ազդեցության։ Կարծում եմ, որ առհասարակ ռեֆերենտային խմբերի պարագայում միշտ ազդեցությունը լինելու է եւ հատկապես այս սերնդի համար էլ ինֆլուենսերների կարծիքը, չեմ կարող բոլորի մասով ասել, բայց ինչ որ հատված կա, որ իհարկե կազդի, բայց եթե համեմատենք օրինակ ծնողների կարծիքի ուժգնության հետ, ազդեցության մեծության հետ, այսպես ասած, իմ անձնական կարծիքով շրջապատի կարծիքը շատ ավելի մեծ դեր ունի, բայց նաև կարծում եմ, որ ինֆլուենսերների կարծիքը ավելի հասարակակիցների կարծիքը, հա, օրինակ դասարանցին գնում է X բու, ինքն էլ է գալիս, օրինակ ես էլ ունեցել եմ այդպիսի դասընկերուհի, որ ինձ հետ եկել է իմ կուրս, այդպես։ Դա ամեն դեպքում դա մնում է։ Իսկ ուսանողներն ինչ դեր ունեն որպես ազդեցիկ գործոններ, դուք նշեցիք հա մի շարք այսպես արդյունքների մասին, որ հենց ուսանողի ձայնն է լսելի եղել, դուք որպես ուսխորհրդի նախագահ զգում եք այդ ազդեցության ուժը։ Շատ մեծ եմ զգում, միշտ զգացել եմ ու գնալով ես տեսնում եմ, որ ավելի ու ավելի է աճում, Հայաստանի օրենքով ուսանողները բոլոր կառավարման մարմիններում ունեն 25% ներկայացվածություն, դա նշանակում է, որ ցանկացած որոշում կայացնելիս բուհի բոլոր մակարդակներում, ֆակուլտետայինից մինչև ամբողջ բուհի մակարդակ 1/4 ձայնի ուսանողությանն է ու բացի դրանից նաև այդ բոլոր տեղերը հարթակ են նաև ուսանողների արդար պահանջների բարձրաձայնման համար կոնկրետ մեր բուհի մասով կարող եմ ասել նաև մյուս ուսխորհուրդների հետ շփումներից դրդված էլ կարող եմ ասել որ ուսանողի ձայնը այս պահին լսելի է չեմ կարող ասել մակրո միջավայրում թե միկրո միջավայրում կոնկրետ մեր միկրո միջավայրում մեր բուհում միշտ լսելի է եղել ու դա միանշանակ ելնում է հենց բուհի շահերից, որովհետև թեև ես օրինակ այս պահին դասավանդում եմ ինձնից 5 տարի փոքր ուսանողներին, ինչ որ բաներ կան, որ ես կյանքում չէի պատկերացնի, որ իրենց մտածելակերպը այդպիսին է։ Չէի պատկերացնի, որ իրենց պահանջներն են այդպիսին, բայց իրենց հետ ամենօրյա շփման արդյունքում նոր հասկանում եմ, որ օրինակ միգուցե ինձ այս առարկայի այսպիսի դասավանդումը լիովին գոհացնում էր իմ ժամանակ, բայց հիմա ուսանողներին դա չի գոհացնում։ Պահանջները փոխվել են միանշանակ ու քանի որ ուսանողները գլխավոր համար 1 շահառուներն են բուհի, այդ մասով շատ կարևոր է բոլորին լսելը հասկանալը, լավագույն գաղափարները վերցնելը ու բացի նրանից, որ օրինակ բուհի ղեկավարության համար է շատ օգտակար, նաև սովորական դասախոսի համար նույնպես չափազանց օգտակար է։ Մենք օրինակ ունենք շատ դասախոսներ, որոնց մոտեցումը հետևյալն է։ Իրենք մտնում են լսարան, ասելով ինչպես կցանկանաք, որ դասը անցկացնենք։ Տալիս են հնարավորություններ։ Օրինակ այսօր կարող ենք кейսերի միջոցով անցկացնել, կարող ենք խաղ խաղալ, կարող ենք պարզապես հարց ու պատասխանել, կարող ենք բանավեճ անել եւ այլն եւ այլն։ Այսինքն բոլոր մակարդակներում
ուսանողների մարքեթինգում միշտ այդպես է, հա, սպառողներին միշտ պիտի լսես, որ կարողանաս արդյունքի հասնել, այս պարագայում բուհի սպառողն էլ համար 1 շահառուն ուսանողն է։ Ես հենց ընդհանուր առմամբ հաջորդ հարցս դրան էլ ուղղված, ինչ մարքեթինգային հնարքներ է առհասարակ կիրառում, հա, այդ կապը պահելու համար ուսանողների եւ կառավարման հատվածի, կարծես թե ստացա, իսկ ինչ է կարծում երիտասարդ առաջնորդը այսօր պետք է արդյոք ունենա մարքեթինգային մտածողություն, այսինքն պարտադիր չի հա սովորել մարքեթինգի ֆակուլտետում, լինելով այլ տեղեր եւս առաջնորդ, պետք է արդյոք անհրաժեշտ է մարքեթինգային մտածողություն, թե ոչ։ Կարծում եմ մարքեթինգային մտածողություն բոլորին է պետք, որովհետև ըստ իս մարքեթինգային մտածողությունը առաջին հերթին փոքր նյուանսներին ուշադրություն դարձնելու ունակությունն է։ Մարքեթինգային մտածողությունը ամեն ինչի վերաբերյալ հազար անգամ մտածելն է, արդյունքները հաշվարկելը ու հնարավոր ելքերը կանխատեսելը, դա կարծում ցանկացած մեկին է կարևոր, իսկ եթե մենք խոսում ենք առաջնորդի տեսանկյունից, այսինքն առաջնորդը պիտի լինի հանրային դեմք կամ գոնե այն ոլորտում, որտեղ որ առաջնորդ է, հեղինակություն, այդ պարագայում գալիս է խոսքը անձի բրենդինգին, ու ինչպես մենք ժողովում սովորեցնում ենք, ցանկացած մասնագետ էական չինա, բժիշկ է, մարքետոլոգ է, առաջնորդ է, թե այլ մասնագետ է, ինքը պիտի իր անձի բրենդը կարողանա կառավարել ու ստեղծել։ Շատ շնորհակալ եմ Արև, շատ խորացված եւ այսպես հետաքրքիր զրույց ունեցանք մենք։ Կարծում եմ արդեն բոլորի համար պարզ է, որ մարքեթինգը վաղուց դուրս է եկել պարզապես գովազդ լինելու եւ ընկալվելու սահմաններից։ Այն իրականում կրթական քաղաքականություն է, առաջնորդության գործիք եւ նույնիսկ երիտասարդների մոտեցումների ձևավորող ուժ, ինչպես նշեցիք, այո, յուրաքանչյուր մարդ պետք է լինելով անկախ մասնագիտությունից, պետք է իր մեջ իր մտածողության մեջ ներառի մարքեթինգային մտածողություն եւ առաջ տանի իր անձի բրենդը։ Անչափ շնորհակալ եմ նորից, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։